Ողջույն բոլորին, այսօր ես ցույց կտամ, թե ինչպես կարելի է պատրաստել որսորդական լուցկիներ, դրա համար մեզ պետք է մոմ, անձեռոցիկ և լուցկի։ Առաջին հերթին մեզ պետք է հալեցնել մոմը։ Վերցնում ենք անձեռոցիկը և բաժանում ենք այսպիսի բարակ շերտերի։ Վերցնում ենք լուցկին և փաթաթում անձեռոցիկը նրա վրա։ Եվ իջեցնում ենք հալված մոմի մեջ։ Վերջ պատրաստ են մեր որսորդական լուցկիներ, եկեք փորձենք և տեսնենք, թե ինչ է ստացվել արդյունքում։ Ահա ինչպես տեսնում եք, դրանք վառվում են ավելի երկար, քան սովորական լուցկիները։ Իսկ հիմա եկեք համեմատենք։ Մի մոռացեք բաժանորդագրվել և սեղմել լայք։ like.